Ողջույն բոլորին, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք Մոր և Մանկան անկյուն հաղորդման շրջանակներում եւ մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ համար կաշխատենք ես Լուսի Քոչարյանս եւ ֆրանսիական հոգեվելուծական դպրոցի հոգեթերապևտ, մանկական հոգեբան, Բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նայինե Իսրայելյանը, bayև ձեզ Տիկին Իսրայելյան, լսվում է իմ ձայնը? Այո, կապը կարծես նորմալ է 55 37 02 մեր մշտական հեռախոսահամարն է, կարող եք միանալ քննարկմանը, դիտարկումներ, կարծիքներ հնչեցնել, ինչպես նաև իհարկե հարցեր ուղղել։ Պարտադիր չէ իրականում, որ այսօրվա քննարկվելիք թեմայի եւ դեպքի մասին լինեն հարցերը, կամայական, մանկական հոգեբանության, ինչու՞ չէ նաև մեծահասակների հոգեբանության հարցեր մենք փորձում ենք քննարկել եւ ստանալ լուսաբանումներ մասնագետի կողմից arm.radio.am կայքի on-line ռեժիմով եւս մեզ կարող եք լսել եւ հետո արդեն տեսագրություն, ձայնագրությունները փնտրել միևնույն կայքի Մոր եւ Մանկան անկյուն բաժնում։ Տիկին Իսրայելյան, երևի նորություն չէ, որ մեզ տարբեր երկրների հայ ընտանիքներ, մասնավորապես մամաներ հետևում են, լսում են, հարցեր շատ են ուղարկում, մեր նախորդ երկու թողարկումներ լրիվ արտասահմանում հայ երեխա մեծացնող մամաներին էր նվիրված, այս անգամ հարցը էլի Ռուսաստանում ապրող մայրիկի կողմից է, բայց այս անգամ արտասահմանը ոնց որ թե կապ չունի։ Կապ ունի իրավիճակը, ընտանիքի վիճակը, մաման մանրամասը ներկայացրել է եւ շատ խնդրել է անդրադառնալ եւ այսպես բալիկը 4 տարեկան է, ունի 2 ավագ եղբայր, բավականին խիստ պապա, ով բավականին խիստ է վարվում 2 մեծ եղբայրների հետ եւ մաման ասում է, որ երրորդ տղան շատ անասելի կերպով կապված է մամայի հետ եւ մշտապես փորձում է օգտվել մամայի հարդարման առարկաներից, փորձում է հագնել աղջիկ բալիկների շորեր եւ լացում է, չի հանում, սիրում է բալետ, արվեստ, այսպես մաման ասում է, ես չեմ պատկերացնում, պետք է անհանգստանալ, թե ոչ, ընդհանրապես այս տարիքի երեխայի հակառակ սեռի իրերով, պարագաներով, հագուստով, մամայի պարագաներով հետաքրքրություն ցուցաբերելիս ինչ պետք է անեմ եւ մաման նշում է, որ աշխատեցի շատ շեշտել, չվախեցնել երեխային, որովհետեւ հասկանում եմ արգելված պտուղի խնդրեմ կարող է լինել, բայց ամեն դեպքում խնդիրը մնում է, երբ երեխան ամեն անգամ աղջկա հագուստ տեսնելիս ոնց որ թե հագնում է եւ լացելով չի անում, մինչեւ պապայի վտանգը չի առաջանում, այսինքն մինչեւ պապան չեկավ, մաման նշում է, որ բալիկը չանեց հագուստը։ Եվ այսպես, ես երևի թե արդեն կանխագուշակում, որ սեռակառուցման ակտիվ փուլն է։ Ինչ վերաբերմունք ցուցադրել այս պարագայում։ Տեսեք, այստեղ բավականին տիպիկ է խնդիրը, այն առումով, որ այո, երեխան գտնվում է սեռակառուցման իրեն ինքնաճանաչման հոգեբանական այնպիսի փուլում, որը դե այդպես է բնությունը ստեղծել մեզ, նաև համակցվում է ինքնուրույնանալու, հակառակվելու որոշակի կամ հեռվանալու ծնողական խորհրդից, ծնողական հրահանգներից եւ առաջին այն այսպես կոչված կրիզիսային հոգեբանական փուլն է, երբ երեխան պետք է սկսի ասել ես ինքս։ Ինչպես հիշում եք, մենք ասում ենք, այստեղ 3 փուլով դու մի ասա, դու մի արա, ես ինքս, կրիզիսային հոգեբանական տարիքն է երեխայի սկսվում, նաև սեռակառուցման ինքնաճանաչման առիթով, քանի որ երեխան պետք է ինքն իրեն իր ինչպիսին լինելը, ով լինելը դեր հարաբերություններում եւ ընդհանրապես իրեն շրջապատող աշխարհը սկսում է ուսումնասիրել, այս առիթով սա բավականին հոգեբանորեն իրեն համար կարևոր անձի նկատմամբ կարևոր փուլ է։ Եվ այս դեպքում ունենք որոշակի օրինաչափություններ, որոնք բոլոր երեխաների հետ կարող են կատարվել նույն իրավիճակում եւ նաեւ ունենք անձնային պատմություն։ Այսպես բաժանենք փուլերի այն, ինչ կատարվում է այս փոքրիկ բալիկի հետ։ Մեկ առիթը այն է, որ նա 3 եղբայրներից երրորդն է, փոքրն է
եւ եթե գոնե վերցնում ենք հայկական ընտանիքի տարածված մոդելում երրորդ երեխան երկու նույն սեռի մեծերից հետո հաճախ սպասվում է հակառակ սեռի որպես երեխան Սա ուղղակի ենթադրում ենք Ենթադրում ենք, որովհետև համարյա թե օրինաչափ է որպես դերեր ընտանիքներում ավելի հաճախ այդպես է լինում, որ երկու մեծ տղաներից հետո անգիտակցաբար, չեմ ասում, որ դա պարտադիր գիտակցական է, իհարկե գիտակցական է լինում ծնողների կողմից պահանջ ունենալ նաև աղջիկ եւ երկու աղջիկների դեպքում նաև լինում է ներքին առաջարկ ունենալ նաև տղա Եվ այս դեպքում երրորդ երեխան, եթե այդպիսի գիտակցված կամ անգիտակցված սպասելիք սեռի ներկայացուցիչ չի, ծնվում իրեն անկախ իրենցից ընտանիքի մյուս անդամները կարող են փոխանցել կամ իրենց զգացմունքային ափսոսանքը կամ նաև առաջարկը այդպիսին լինելու, բայց ոչ թե ուղիղ ասենք այս դեպքում ոչ թե ափսոս տղա ծնվել աղջիկ ծնվեր դե դու եղիր մեր աղջիկը այլ անկախ իրենցից վերաբերմունքը երեխայի նկատմամբ միանշանակ չէ զգացմունքային հոգեբանական վերաբերմունքը երեխայի նկատմամբ ունի ավելի շատ մոտիվացված ներքին չարտահայտված սպասում քան կլիներ եթե դա հենց սպասված սեռի երեխա լիներ։ Սա ինչու եմ կարծում, որ այս ընտանիքում կա, որովհետև երեխան զգացել է այդ առաջարկը ենթագիտակցական կամ նույնիսկ անգիտակցական մակարդակի։ Իհարկե, անգիտակցական մակարդակով դա զգացել է եւ փաստորեն նաեւ արտահայտում է դա։ Եկեք ասենք, որ դա լինում է նաև այն դեպքում, երբ երեխան դա չի կարողանում տեղափոխել դեպի վարքային դաշտ ուղիղ, հա, սպասում եք աղջիկի ես, տեսեք աղջիկա նման եմ ինձ պահում, իսկ լինում է նաև չէ ոչ մի դեպքում դուք ուզել եք աղջիկ, բայց ես տղա եմ եւ ես չար տղա եմ։ Նաև լինում է այսպիսի ծայրահեղություն, պրոտեստ, այսպես ասած, ռուսերենով։ Այո, պրոտեստ։ Ըմբոստացում կամ իրեն սեռը ապացուցելու։ Այնպես որ այստեղ կարծում եմ այս խնդիրը կա, որովհետև նաև վարքում է արտահայտել երեխան եւ ինչ ենք անում, օգնում ենք իրեն իր սեռը սիրել ոչ թե արդեն հետադարձ նկատողությամբ, մենք դրա մասին էլ ենք խոսել լինում է, երբ այդպես փոքր երեխան լաց լինելու կամ ինչ-որ թուլություն ցույց տալուց ստանում է գնահատական, առավել եւս հայրիկից, եղբայրներից, դու ղզիկ ես, դու աղջիկ ես, կներեք այդ բառի համար, ուղղակի ասում են, որովհետեւ մենք մեղք չունենք։ Տարածված է, օգտագործում են այդ բառը, այո, ես ինքս չեմ սիրում այդ բառը, բայց օգտագործում են Եվ այստեղ երեխային տալիս են այն բացասական ինֆորմացիան, որից նա պետք է վախենա, իսկ վախենալու դեպքում երեխան չի ուժեղանա։ Փաստորեն, եթե մենք ուզում ենք, որ տղա երեխան իրեն զգա հաճույքի մեջ, որ նա տղա է եւ այդ իր տղա լինելու կարողությունը պետք է եւ ձևավորի այդ տարիքում բարձ խաղերի, հարաբերությունների եւ փոքրիկ առաջարկների, վարքային առաջարկների դեպքում վախեցնելով եւ հակառակից փախցնելով չի կարելի։ Պետք է գտնել առիթներ, երբ նա որպես փոքրիկ տղա կանի այնպիսի գործողություն, այնպիսի հարաբերություններում վարք կդրսևորի, որը հենց տղայական է եւ գովելի է, բայց որպես հենց 4 տարեկան, ոչ ավելի մեծ։ Դա ինչու եմ ասում, որովհետև լինում է նաև հակառակ նկատողությունը։ Դու տղամարդ ես եւ պետք է այսպես անես։ Իհարկե նա տղամարդ չի։ Նա դեռ փոքրիկ տղա է եւ ճիշտ պետք է հաստատել իրեն կարողությունը, որովհետև սա էլ գիտենք, եթե մենք 4 տարեկանին ասենք դու տղամարդ ես եւ նա նայի տեսնի, որ տղամարդը դա հայրիկն է, այսպիսի կարողություններով, իսկ ինքը այդ կարողությունները չունի, նա նորից թուլացավ։ Այնպես որ այստեղ առաջին կարևոր պայմանը, որ մայրիկը պետք է կարողանա օգնի իր փոքրիկ տղային, դա երեխայի վարքի մեջ, հարաբերությունների մեջ, կարողությունների մեջ հենց տղայականը, դրական գովելի տղայականը ձևավորելը, տեսնելը եւ գովելը, անպայման
շեշտադրումը պետք է լինի առարկայաբար ինչպես շատ ենք ասում որովհետև մենք շատ լավ գիտենք որ նաև այս տարիքում երեխաների մոտ այս տարիքից սկսված եւ մինչ չեմ կարող ասել որ տարիքը ոչ թե որ չգիտեմ այլ որովհետև շատ անհատական է դա այդպես էլ գնում է կյանքում զավակի հետ Այո, երբ ծնողի խոսքի արդարացումը երեխան իր վարքով է բերում եւ այնպես որ եթե ինչու որովհետեւ նա այդ գովեստը այդ իրեն մասին վերլուծությունը ծնողից ընդունում է որպես առաջարկ այսպես կոչված արդարացնում է ծնողական սպասումը եւ այս դեպքում ինչքան որ իրեն որպես փոքրիկ տղայի գովեն իրական ռեալ կարողության դեպքում եւ ձևավորեն այդ կարողությունը եւ գովեն այդ դեպքում երեխան այդ գովեստը ստանալու համար անպայման կուզենա դա կրկնի անպայման կուզենա դա ավելի լավանի եւ այս դեպքում կձևավորի կարողություն հետո կդարձնի իր հմտությունը եւ նաեւ հմտությունից հետո մենք ասում ենք որ այդպեսին է դառնում բնավորությունը պատկերացրեք սա մեկ մակարդակ երկրորդը եթե Այստեղ ասվեց, որ հայրը շատ խիստ է երկու մեծ տղաների նկատմամբ։ Մայրը նաև նշում է, որ փոքրը տեսնելով, թե ինչպես է հայրը բավական հաճախ մեծերի վրա բարկանում, չի սիրում, երբ իր վրա գոռում են, այստեղ շատ հետաքրքիր զգացողություն ինձ մոտ առաջացավ, իսկ ով է սիրում, որ իր վրա գոռում են։ Մայրը հատուկ նշեց, որ փոքրը չի սիրում, երբ իր վրա գոռում են, կոպիտ եւ շատ այդ տղամարդկային տղավարի վարքը, շարժումները, գործողությունը նույնպես չի սիրում եւ հատուկ նշեց, որ սիրում է պար եւ բալետ եւ փորձում է կրկնել նաեւ բալետի շարժումներ շատ հետաքրքիր բնույթի բալիկ է ստացվում Այստեղ թե ինչու արվեստը բալետը դա շատ անձնային է դա իր սեփական պատմությունն է թե ինչպիսի մատնանշում կա արվեստի այդ ուղղությունների վրա բայց այստեղ շատ օրինաչափ է այն որ եթե տղա բալիկը տեսնում է որ ոչ միայն իր տարիքում է դժվար լինել տղա, այլ նաև մեծ տարիքում է դժվար լինել տղա, որովհետև շատ նկատողություն կա, շատ խստություն կա եւ նաև ես չգիտեմ այդ դեպքում կրկնելի է ընդհանրապես եղբայրների վարքը, որովհետև սա էլ պետք է իմանանք, որ շատ խիստ հայր ծնողի դեպքում տղա երեխաները ոչ արդարացված խիստ վերաբերմունքի դեպքում տղա երեխաները ձևավորում են երկու հոգեբանական պաշտպանություն կամ խեղճանում են, թուլանում են, փակվում են, դժվար շփվող են դառնում կամ հակառակը ագրեսիվանում են, որ ցույց տան, որ իրենք չեն վախենում։ Այնպես որ երկու վարքն էլ փոքրիկի համար կարող է արդեն նա հասկանա եւ տեսնի որպես ոչ կրկնելի, անցանկալի կամ Իհարկե անցանկալի, կրկնելու առումով, որովհետև փոքր երեխան ինչպես է ձևավորում իր սեփական կարողությունները, մեզ կրկնելով, մեզ հետևելով, շրջապատող մեծերին եւ կրկնելով իր վարքը, հա? Եվ այս դեպքում, եթե նա կկարծի, որ ընտանիքում կան մեկ տղամարդ, երկու ապագա տղամարդ, արդեն մեծ տղաներ, ինքը պետք է դառնա մեծ տղա, հետո տղամարդ եւ ինքը տեսնի, որ նրանց ինչպիսին լինելը դժվար է, գուցե նաև վատն է եւ կրկնելի չի իր կողմից եւ անգամ հաճույքով սпасելի չէ, նա կարող է այսպիսի մերժում ձևավորել, որը կլինի այդ դեպքում գուցե ես մայրիկին նմանվեմ, գուցե ես որ չարժանանամ հետո նաև պապայի նկատողություններին, բիրտ ոնց որ կոշտ վերաբերմունքին եւ այլն, այսինքն այլընտրանք է այստեղ որպես ուշադրություն դարձվում մամայի մոդելին Պետք է տեսնել, որ այստեղ շատ պարզ խնդիրը դիտարկելի է, եթե մենք 4 տարեկան տղայի աչքերով, ականջով, սկսում ենք լսել եւ տեսնել, թե ինչպիսին է ընտանիքում առաջարկը 4 տարեկան տղա լինելու, հետո 14 տարեկան տղա լինելու, հետո տղամարդ լինելու եւ դա իրեն հեռանկարն ինչպիսին է Այո, եւ դա իրեն այնպես է դուր գալիս, որ նա աշխատելու է այդ ուղղությամբ օրինակներ վերցնել, վարքը կրկնել, նմանվել իրեն հարազատ տղամարդկանց եւ այդպես մեծանալ, թե ինչը տեսանելի է այս դեպքում
դեպքում ձևավորել է փախուստ, բայց քանի որ դեռ փոքր է եւ նոր է ձևավորել այդ փախուստը, պետք չէ կարծել, որ դա իր մոտ արդեն այնքան գիտակցված է եւ այնքան ամրացած, որ պետք է դրանից վախենալ, խոճապի մատնվել, պատժել, նեղվել, այլ պետք է ուղղակի զգոնանալ, հասկանալ, որ մի փոքր ուրիշ վերլուծություններ է արել դեռ մի փոքր ուրիշ վերլուծություններ է արել փոքրիկը եւ ուղղությունը իրեն լավը չէ այս դեպքում ինքնաճանաչման եւ ուղղելով բերել դեպի իրական հաճույքով տղա մեծանալու դաշտը։ Սա հենց այն փուլն է Տիկին Իսրայելյան, երբ շատ թիրախային ու նպատակային կլինեն այդ ուշադրությունը, զգոնությունը, սեռի հետ ծանոթացնելը, վարքային մոդել ընտրելը, այսինքն այստեղ չհասցնելու կամ ինչ որ խոճապի մատնվելու առիթ դեռ չկա։ Չհասցնելու առիթ չկա, բայց նաև ուշացնել պետք չէ, որովհետև երբ երեխայի մոտ փոքր երեխա փուլը ավարտվի եւ նա ոչ մի լուծումներ չտա իրեն վարքի նկատմամբ, հետո ավելի դժվար է լինելու իրեն դեռահասության տարիքում, որը երկրորդ կրիզիսային տարիքն է, օգնել իրեն զգալ հոգեբանորեն լիարժեք ինքնագնահատականով, որպես իր սեռի եւ ընդհանրապես եսի դրսևորում։ Այստեղ եւս պետք է մայրիկը ուշադիր լինի մեկ փաստի, եթե հայրը որպես մեծ տղամարդ շատ խիստ է մյուս մեծ տղա երեխաների նկատմամբ Եվ տղա երեխաների մոտ եթե ձևավորվեց կարծիք, որ մեծի իրավունքները շատ են եւ մեծը իրավունք ունի ինչպես ուզի վերաբերվի փոքրին, իրենք հանկարծ այդպես դա չկրկնեն փոքր եղբոր նկատմամբ եւ չլինեն փոքր եղբորը հոգեբանորեն օգտագործող իրենց ուժեղ տղաներ զգալու համար։ Սա էլ է լինում։ Ինչ բազմաշերտ է այստեղ։ Այո, բարդ է, բայց կարծում եմ հասկանալի, որովհետև կարող է այսպես լինել, որ մեծ տղաները որոշեն, որ իրենք էլ իրավունք ունեն դաստիարակել փոքրին եւ նույն հայրիկի խստությունը իրենք եւս կրկնեն։ Խստության սահմանները ինչպիսին են, ինչ չափի կարող են վախեցնող լինել, իրենք էլ դա օգտագործեն փոքր եղբոր նկատմամբ եւ այս պարզ է, որ երեխան իրեն համար անբացատրելի կհայտնվի ուրիշ պատմության կրող եւ իրեն որպես փոքր տղայի ավելի կարող են խիստ եւ վախեցնող վերաբերվել, իսկ այստեղ նաեւ կարելի է նկատել, որ հայրիկից ինքն էլ արդեն ունի ձևավորված գոնե զգուշություն, որովհետեւ տեսեք, աղջկա շորիկը չի հանում, մինչեւ հայրիկը չգա։ Կնշանակի միայն հայրը կարող է երևի թե վախեցնելով կարծում եմ, եթե խստության մասին է խոսքը, շատ կուզեի, որ հայրը լինի իր համար այն հարգելին, բայց այս դեպքում եթե հայրը լիներ շատ հարգելին, նա հայրիկին կձգտեր նմանվեր, եթե անգամ եղբայրներին չէ եւ ավելի տղայական լիներ։ Այստեղ պետք է ուղղակի վեկտորները փոխել։ Մեծահասակները պետք է փոխեն վեկտորները երևի թե։ Այո, նաեւ Ունենում ենք այսպիսի առիթներ, երբ մեծերը, որոնց պարտականությունները շատ են, մեծ երեխաները ընտանիքում, որոնց պարտականությունները շատ են եւ որոնք հոգնում են այդ պարտականություններից, եթե դրանք խիստ սահմանված են, պատժելի են եւ կարող են բարձրաձայնել փոքրի ներկայությամբ, թե ինչ լավ է փոքր լինելը եւ ինչ լավ կլիներ, եթե իրենք էլ կարողանային փոքր մնալ եւ այս դեպքում էլ փոքրերի մոտ առաջանում է զգացողություն, որ մեծանալը շատ դժվար է եւ ավելի ճիշտ է իրենք մնան փոքր։ Այս ամենը, ինչը մենք հիմա վերլուծում ենք, պիտի նորից շեշտեմ եւ ծնողների եւ այն մասնագետների, որոնք մեզ լսում են, սա անգիտակցական ցանկություն է երեխայի մոտ եւ պետք չի կարծել, որ երեխան դա անում է գիտակցված։ Կամ երբևէ բարձրաձայնելու է դրա մասին, սա էլ դժվար թե իհարկե լսվի։ Երբևէ երբ որ հասկանա գուցե եւ հենց այդ կանում ենք գոնե հոգեվերլուծական դպրոցի հոգետերապևտները, երբ փորձում ենք բոլոր տարիքի մարդկանց, դիմող մարդկանց օգնել, որ իրենց զգացածը կարողանան այնպես հասկանալ, որ այդ զգացումը եւ զգացածը եւ այդ
ըստ դրա վարքը դառնա արդեն իրենց կողմից կառավարելի։ Տիկին Իսրայելյան, մամայի կողմից եւս մի հարց էր հնչում, որին մի փոքր մենք չանդրադարձանք, ձեր լուսաբանումը չլսեցինք, մաման հարցնում էր միգուցե ուղակի երեխան արվեստագիտական բնույթ ունի, ինչպես վարվել դրա հետ, թույլ տալ թե դրանից էլ շեղել, թե դա խրախուսել, միգուցե այդտեղ իրացնի երեխան իր բնույթը եւ այլն։ Խնդրեմ նորից ասեք, իսկ ինչ արվեստի ինչ ճյուղերներ բացի բալետից նախընտրում երեխան։ Դա ինչն էր մայրիկը ասեցին։ Մամայի հարդարման պարագաներն էլ կային։ Ну, միգուցե դա էլի կապված է թատրոնի եւ թատերական պարերի հետ, չգիտեմ։ Որոշենք այսպես, ահա, ինչու հարցրեցի, որովհետեւ այն բոլորը ինչ նշեց մայրիկը, դրանք այն ոլորտներն են, որտեղ եւ տղամարդիկ եւ կանայք ունեն իրենց դերը, ունեն իրենց աշխատանքը եւ իրավունք դրսեւորումը։ Այնպես որ սա միայն չի կարելի ասել, եթե երեխան սիրում է բալետ, ուրեմն դա ինչ որ վտանգավոր, ահա, եւ ոչ թե տղա երեխայի ոչ, մենք հայտնի եւ շատ լավ բալերոններ ունենք եւ մենք եւ աշխարհը եւ այստեղ պարը ինքը իր մեջ կարող է կրել նաեւ ուժային այնպիսի գեղեցիկ դրսեւորում, որը ոչ մի դեպքում չի հակասում տղա եւ հետո տղամարդ լինելուն է։ Այնպես որ խնդիրը դա չի իր բալետ ընտրելը կամ հարդարում ընտրելը կամ էլի արվեստի որևէ ուղղություն ընտրելը, այստեղ խնդիրը նրանում է, որ դա ինքը անում է ըստ մայրիկի աղջիկ կերպարով, աղջիկ շորերը հագնելով, հա, ինչպես որ մայրիկն է ասում։ Ես իհարկե այստեղ նորից եմ շեշտում, դեռ չեմ տեսնում ոչ մի անհանգստություն, որ սա իրեն գիտակցված եւ ամբողջ կյանքի ընտրություն սա իր փախուստն է, ընդամենը փախուստը դեպի մայրիկը, դե եկեք փորձենք մենք լինենք այլ 4 տարեկան փոքրիկը, որը եթե տեսնի, որ հայրիկը շատ խիստ է, եւ այդ շատ խիստը չեմ կարծում, որ շատ ուրախ լինելով է հայրիկը շատ խիստ, երևի թե նաեւ լինում է հայրիկը նյարդային այս դեպքում խստությունը իր հետ նաեւ բերում է այդպիսի կարծում եմ զգացումներ Եվ տղա երեխաների համար դժվար է եւ նորից շատ ավելի հեշտ է կրկնել մայրիկին, շատ ավելի հեշտ է լինել մայրիկի կողքինը, մանավանդ որ այդ տարիքում դեռ ինքնուրույն ինքնասպասարկման կարողություն դեռ չի կարող երեխան ունենալ այն չափի, որ մայրիկը իրեն պետք չլինի։ Իհարկե Նաև մենք ասում ենք հոգեվերլուծության այն հաստատումը, որ մինչև 18 տարեկանը, մինչև սեփական կառավարիչները միանշանակ կարողություն աշխատացնելու ստեղծելը, դա 18 տարեկանը, գուցե ինչպես շատ երկրներում 21 տարեկանը, երբ ավարտվում է դեռահասությունը, համարվում է, որ այդ այսպես կոչված կանոնագիրքը այն արժեքները, որոնք պետք է որպես ապագա մեծահասակ երեխան դեռահասը օգտագործի, դեռ մայրիկի հետ է շատ կապված, որովհետև բնությունից է այդպես ստեղծված դեպի կյանք, դեպի հասունություն, մեր դեպքում երեխային, իսկ մյուս կենդանական աշխարհի դեպքում ձագին օգնում է մայրը, օգնում է իրեն կայանալ, իսկ հետո արդեն թե սոցիումը եւ ընդհանրապես հասարակությունը ժամանակը ինչպիսի առաջարկ է տալիս, ինչպիսի լինելու, դա արդեն ավելանում է այն ինքնագիտակցմանը, որը ձևավորվում է այդ տարիքում։ Սա կուզեմ եւս անպայման շեշտել, որովհետեւ այս ամիսների ընթացքում ես շատ դիմումներ ունեցա դեռահասների կողմից, շատ հոգեբանական հարցերով եւ այդ առիթով կուզենամ անպայման շեշտել, որ եթե մենք փոքր երեխայի այն տարիքը հոգեբանական որոշակի կամային էմոցիոնալ համակարգ ստեղծելու տարիքը իսկ ավելի բարձ լեզվով, երբ նա պետք է իր զգացումները սկսի ճանաչել, հասկանալ եւ սովորել կառավարել, այդ տարիքը եթե դժվար է անցնում, դեռահաս տարիքը եւս դժվար է անցնում, որովհետեւ այստեղ երկրորդ անգամ մի տեսակ կրկնություն է գնում ավելի մեծ տարիքում։ Ինքնագնահատականն է կառուցում, շարունակում է ճանաչել իրեն եւ շրջապատող աշխարհը եւ այս դեպքում արդեն այդ շրջապատող աշխարհը շատ ավելի մեծ է։
Ես բոլոր նրանց համար, ովքեր հենց նոր միացան, ուղղակի հիշեցնեմ, որ մենք ուղիղ եթերում ենք Մոր եւ Մանկանակյուն հաղորդման շրջանակներում եւ այսօր մի շատ հետաքրքիր դեպք ենք քննարկում Տիկին Իսրայելյանի հետ, որն ինչպես նշեց մասնագետը, արդեն 25 տարի աշխատում եք 20 տարի երեխաների հետ հաստատ, դա միայն իմիշելով, երեխաների եւ հայ ընտանիքների հետ աշխատելով, Տիկին Իսրայելյանը պնդում է, որ սա բավականին տիպական է, 2, 3, 4 երեխաներ տան մեջ լինելու դեպքում բավական ճանաչելի է, պատահում են այսպիսի խնդիրներ, խոսքը սեռակառուցման տարիքում, մասնավորապես 4 տարեկանում տղա երեխայի մամային կրկնելու, կրկնօրինակելու աղջկա հագուստ հարդարման պարագաներ եւ այլն այս ամենի նկատմամբ ուշադրությունն է։ Եթե ունեք հարցեր 55 37 02 հեռախոսահամարով կարող եք միանալ մեր եթերին։ Տիկին Իսրայելյան, կարծում եմ այստեղ շատ բնականon տրամաբանական հարց է առաջանում։ Դուք բազմաթիվ անգամներ նշեցիք, որ մամայի անելիքներն այստեղ շատ են, դեռևս երեխան ինքնուրույնություն ձեռք բերած չի ու մամայի օգնությանն է դիմում, իսկ պապան ինչ մասնակցություն, ինչ շեշտադրումներով, ինչ գործողություններով, նույնիսկ ինչ բառերով կարող է միջամտել այս իրավիճակին։ Չէ՞ որ նաև նշեցինք, որ ազդեցությունը պապայի կողմից շատ կա։ Ես մի անգամ այն վստահ եմ, որ պապան շատ սիրելով իր 3 տղաներին էլ շատ սիրելով եւ մեկ-մեկ պապաները հենց սիրելով են այդ խստությունը ցուցաբերում, որ ապահով ավելի պինդ մեծացնեն տղաբալիկներին։ Այո։ Ապագան են կերտում իրենց շատ սիրելի զավակների համար, բայց այստեղ պետք է այդ սահմանը, թե ինչպես իրենց օգնել, որ իրենք ինքնաճանաչման մեջ ունենան գովեստ, ունենան դրական հաստատում, իրենց դրական կարողությունների վերապրում եւ օգտագործում, այսա շատ կարեւոր է։ Եկեք այսպես, ինձ իրապես հաճախ են այդ հարցը տալիս, երբ ասում եմ մայրիկը կարևոր է, իսկ հայրիկը իհարկե հայրիկը շատ կարևոր է, եւ ընդհանրապես 3 տարեկանից հետո ոչ միայն հայրիկը երկրորդ ամենակարևորը, նաեւ կարևորվում են ընտանիքի մյուս մեծահասակ անդամները, որովհետեւ իրենք բոլորը կազմում են երեխայի համար այդ գաղափարը, ինչ շրջապատող աշխարհը։ Եվ այս դեպքում թե ինչպիսին են իրենք բոլորը բացարձակ ազդեցություն ունի երեխայի աշխարհընկալման վրա։ Հայրիկի դեպքում, եթե տղա երեխա է, այսա արդեն բնությունից տրված անգիտակցական իրեն մղումը, նմանվել հայրիկին, որ հայրիկին սիրող մայրիկը իրեն էլ շատ սիրի։ Եվ այս դեպքում պետք է ուշադիր լինել, որ հայրիկին նմանվելու այն վարքը, զգացումները, մտքերը, որոնք երեխան պետք է տեսնի, պարզ է հայրիկի համար շատ կարևոր աշխատանք է, այն առիթով, որ երեխան դառնում է իրեն հայելի։ Ինչպիսին կուզեք իրեն տեսնել, այդպիսին եղեք դուք իրեն ներկայությամբ եւ նա շատ հեշտ ձեզ կկրկնի։ Մյուս առիթը դա եթե աղջիկ երեխա է, հայրիկը եւս շատ կարևոր է, արդեն որպես աղջիկ երեխան նմանվի մայրիկին, հայրիկը սիրելով մայրիկին, նաև շատ սիրի իրեն, որովհետև նա որպես աղջիկ այն նմանակումն է անում մայրիկին, որը սիրելի է հայրիկի կողմից։ Այնպես որ պարզ է 3 տարեկանից հետո հայրիկի դերը շատ կարևորվում է եւ կարևորվում է որպես եւ օրինակ եւ որպես գնահատող։ Բայց ինչու ենք ասում մայրիկը, որովհետև կենսական բնության նկատմամբ երեխայի կարևոր զգացմունքային կապը դեռ մայրիկի միջոցով է։ Ամեն դեպքում սա դեռ այդ տարիքն է։ Իսկ կարող է այդ դեպքում մայրիկը հաղորդակցող, այսինքն այսպես ստալկեր հանդիսանալ դեպի պապան, կապ հաստատել նրանց միջև միանգամից տրամաբանությունը հուշում է։ Շարունակեցիք իմ միտքը, այո, հենց այդպես էլ պետք է լինի։ Մայրիկը այս դեպքում դառնում է այդ կապը աշխարհի նկատմամբ եւ ամենակարևոր հաջորդ մարդու հայրիկի նկատմամբ։ Այնպես որ այստեղ այո, կամաց մայրիկի արժեքը լինում է հենց կապի մեջ, բնության աշխարհի հաջորդ մարդկանց հետ կապի առաջադրանքն է, որը բնությունից իրեն տրված է եւ եթե այստեղ մայրիկը կարողանում է լիարժեք լինել, բարձ է նաեւ երեխայի համար իրեն
նորից ասենք ով եմ ես եւ ինչ է նշանակում ինչ շրջապատող աշխարհը, ինչպես պետք է շփվեմ այդ աշխարհի հետ, դա մայրիկի փոխանցմամբ է որոշակի տարիքում երեխայի մոտ ձևավորվում որպես գիտելիք։ Եկեք նաեւ խոսենք նրա մասին, որ այսօր մենք ունենք շատ ավելի շատ ազդակներ, շատ ավելի շատ հնարավորություն լրատվական հնարավորություն երեխայի համար, որոնք ափսոսանքով պետք է ասեմ, մեր կողմից շատ չեն վերահսկված, մեր կողմից ասելով, մեծահասակներից կողմից շատ չեն վերահսկվում, թե ինչպես է հասնում երեխային, որպես իրեն եսի կառավարիչ ձևավորվելու գիտելիք եւ հաճախ եմ ես այսօր տեսնում երեխաների մոտ գոնե պարզ այսպեսի տեսանելի վերլուծությամբ խաղի առաջարկ ինչպես կարելի է խաղալ, ինչպիսին կարելի է լինել խաղի մեջ, որը տալիս են գադժետները, որը տալիս է ինտերնետը, YouTube-ը, իրեն այն բոլոր պատմություններով, դրվագներով, ֆիլմերով, խաղերով, որտեղ երեխաները ինչպես պետք է միմյանց հետ խաղանեն, դրանք կողքի հայացքով ավելի շատ անիմաստ շարժումների, չարությունների, ինձ համար ինչ որ ինադու արկածների, չէ, բարկացնելու մի կողմ է կատակ, բայց դա կատակ չի, այդպիսի առաջարկներ են, որը եթե երեխաները այնպես է ստացվում, որ շատ են դիտում եւ կրկնում այդ մարդկանց, որոնք մեզ համար ոչ թե տեխնիկական հնարք է տանը ունենալ այդ ինտերնետ կոչվածը, այլ շատ բազմաթիվ մարդիկ, երևույթներ, աշխարհ, որը երեխայի կյանքում է, իրենց համար դառնում են կրկնելի։ Եվ այս դեպքում նորից պետք է ասեմ, ինչպես ուրիշ բազմաթիվ այդպիսի հարցերի դեպքում, ծնողների կողմից, մայրիկի կողմից, հայրիկի կողմից պետք է լինեն շատ հստակ ընտրված եւ վերլուծված երեխայի հետ։ Եվ այս դեպքում եթե վերադառնանք այս ընտանիքին, այստեղ պետք է հասկանալ, թե եթե իրենք որոշում են միասին խաղալ, կամ գուցե երկու մեծ եղբայր կամ երեքով, ինչպիսին են այդ խաղերը, ինչ դրական հմտություն ձևավորելու խաղեր կա իրենց առօրյայում, որը կօգնի նրանց վայելել իրենց մեծ տղա լինելը, իսկ փոքր եղբորը կօգնեն վայելել իրեն փոքր 4 տարեկան տղա լինելը եւ ապագայում մեծանալու դեպքում իրենց տարիքին համապատասխան լավ ուժեղ խելացի տղա լինելը։ Այնպես որ այս Իսրայելյան, այո։ Մի այսպիսի հարցել է շատ հետաքրքիր, դուք նշեցիք մաման ինչ աշխատանք պետք է անի, պապան այստեղ ինչ դերակատարում ունի հենց 4 տարեկան բալիկի հետ, մի, ինչպես դուք եք սիրում ասել, մի մակարդակում հարց է առաջանում, կարող է պապան երկու ավագ որդիների հետ այնպես խոսել, այնպես ուղղորդել, այնպիսի խորհուրդ կամ ուղղություն ցույց տալ, որ նրանց վարքը կամ վերաբերմունքը ամենափոքրի նկատմամբ փոխվի, ուղղվի, ինչպես դուք ասացիք, օրինակելի եւ նմանելի դառնա։ Իհարկե, եթե հայրիկը ընտրի այդ մոդելը, որ ինչպիսին լինեք դուք, այդպիսին ձեզ նայելով կլինի ձեր եղբայրը, նույն, այդ հայելի լինելու առաջարկը, ինչպես որ իրեն համար, այդպես էլ իրեն տղաների համար, մեծ տղաների համար, ասվի գիտեք, որպես փոքր տղա նա կրկնելու է ձեզ։ Եվ եղեք այսպիսին, որ նա ձեզ հեշտությամբ կարողանա կրկնելու դեպքում նմանվել եւ այդպես ապահով մեծանալ որպես տղա, ուժեղ տղա, խելացի տղա, ոչ թե ընդհանրապես որպես տղա, ինքը արդեն տղա ծնվել է, այլ որպես խելացի ուժեղ տղա ապագայում։ Իսկ այն դեպքում, երբ տղաները կունենան եղբոր նկատմամբ երկու ծայրահեղական մոտեցում, որի մասին խոսեցինք, դա մեկը այն, որ իրենց մոտ այդ խանդելի պահը, որ փոքրիկ արտոնյալ է, փոքրիկը սիրված է, փոքրիկին նկատողություն չեն անում, սպասելիքը դեռ քիչ է, եւ այդ դեպքում
փոքր լինելը լավ է, բայց նաև իրենք փոքրի նկատմամբ ձևավորում են խանդ, այս դեպքում վտանգավոր է եւ հակառակ ծայրահեղ դեպքում էլ, եթե տղաների վրա դրված լինի պարտականություն ծնող փոխարինել փոքրիկի համար եւ լինել իրեն նկատմամբ շատ ուշադիր, շատ մեծի դիրքից, մեծացնող, շվար կլինի, այո, դա էլ ճիշտ չէ, որովհետև այս դեպքում նրանք կամ շատ ավելի հրամայական կլինեն, ինչ ասեցինք փոքրիկի նկատմամբ, կամ շատ վախեցած եւ այսպես գերուշադիր եւ այն ցանկությունով, որ նա միշտ մնա փոքրիկ եւ իրենք միշտ կարողանան նրան այսպես կառավարել։ Մենք զանգ ունենք, Տիկին Իսրայելյան, առաջարկում եմ վերջին հատվածում հաղորդման ընդունել, ալո։ Բարև ձեզ, Տիկին Քոչարյան, նախ մի փոքրիկ բարձաբանում շատ արագ, ես երեք շատ լավ առումներով բժշկուհուն ասացի եւ ինքը ինձ չհասկացա, ուղղակի հակառակներ հասկացել եմ, ես հայցում եմ ձեր բոլոր ներողամտությունը, իրականում լավ առումով ես բժշկուհու հետ խոսեցի, ես կուզեի դա գիտություն ընդունվել էլի ձեր կողմից եւ մի հարց Տիկին Իսրայելյան, բարև ձեզ, նախ հուսով եմ առողջ եք, ինչի համար շատ ուրախ եմ, Տիկին Իսրայելյան, այսպես հայրեր որդիներ Այս խնդիրը գիտեք ինչու՞մն է կայանում, ցանկանայի փոքրիկ վերլուծություն լսել։ Հայոց աշխարհում տղաները ավելի շուտ են մեծանում։ Ես ուզում եմ ձեզ լսել, արդյոք ի տարբերություն ուրիշ երկրների, այստեղ մեր երկրում մի քիչ ավելի չի բարթանում այդ աշխատանքը, էլի, հայր եւ որդի այդ աշխատանքը, որովհետեւ տղաներ կան, որ այնքան փոքրիկ են, բայց այնքան մեծավարի են դատում, ինչքան էլ ծնողն ասում է, մեկա դու այդ տարիքը չունես, դու դատիր քո տարիքի համաձայն, բայց այդ երեխան մեղավոր չի, մեր լեռնաշխարհից է երևի։ Արդյոք բարդությունների չենք հանդիպում Տիկին Իսրայելյան այլ երկրների համեմատ։ Շնորհակալ եմ հարգելի։ Լավ, շնորհակալություն, հետաքրքիր դիտարկում էր։ Չեմ կարող ասել, որ դա բարդություն է, այդ համեմատությունը, բայց այն, որ մեր պատմության մեջ, մեր կոլեկտիվ անգիտակցականի մեջ, եթե այդպես վերլուծենք, կա այն խնդիրը, որ մենք խաղաղ ենք, բայց պետք է մեզ պաշտպանել կարողանանք եւ մեզ համար ուժը, խելացի լինելը, ուժեղ լինելը, դա բավականին կարևորված արժեք է ինքնագնահատականի մեջ երեխայի Եվ մենք վաղ տարիքից ենք սկսում դա երեխայի մոտ ձևավորել եւ պետք է ասեմ ոչ միայն տղա երեխաների մոտ, այսօր մեր աղջիկ երեխաներն են ավելի այսպես ուղղված դեպի եւ խելացի եւ ուժեղ լինելը, այնպես որ կարծում եմ, այո, այստեղ այն որ մեր պատմությունը մեզ դա առաջարկում է, իսկ մենք կարողանում ենք դա իրականացնենք եւ խելացի եւ ուժեղ լինելը, այնպես որ ես ինքս շատ սիրում եմ այդպիսի փոքրիկ երեխաների, որոնք ունեն իրենց դրամաբանությունը, իրենց միտքը, իրենց հարցերը, որոնք անվերջ են, երբ ասում ես արի այսպես անենք, այսպես ճիշտ է, եւ իրենք անպայման հարցնում են, իսկ ինչու, իսկ եթե այսպես անենք, իսկ եթե այսպես չանենք, եւ այդ պրպտելը եւ մինչեւ որոշակի իրենց համար մինչև վերջ հասկանալը եւ հետո օգտագործելը, թե ինչպես են իրենք դա առաջարկում խելացի ուժի դաշտում, ես շատ սիրում եմ երեխաների մոտ եւ մեր աշխատանքի հիմքում հենց դա է ընկած կարողանալ երեխայի զգացածը իրեն հետ միասին դարձնել իրեն միտքը, որ նա կարողանա այդ իր զգացումը հետո ձևավորել որպես վարք Այնպես որ եթե շատ այսպես էթնոհոգեբանական ուսումնասիրություն չանենք մեր ազգի, մյուս ազգերի վերաբերյալ, այլ հիմնվենք նրան, որ մեր երեխաները ուշիմ են, խելացի են, զգայուն են եւ մեզ մնում է օգնել իրենց, որ այդ բոլորը իրենք դրական դաշտում ճանաչեն եւ կարողանան ճիշտ կառավարել, ձևավորեն կառավարիչներ տարիքի հետ դա մեր բոլորիս խնդիրն է։ Շնորհակալություն, Տիկին Իսրայելյան։ Այո, նորից գանք։ Էլի մայրիկին, հասկանալի։
օգնենք մայրիկներին, հարգելի ունկնդիրներ, աջակցենք ճիշտ դերակատարումներով։ Այսօր շատ հետաքրքիր է, շնորհակալություն Տիկին Իսրայելյան, մի ամբողջ այսպես դասախոսության թեմա էր ես կասեի, բայց շատ պրակտիկ, հույս ունեմ, չէ, ինձ արդեն ասացին, ճիշտն ասած, հենց հաղորդման ընթացքում մայրիկը գրեց, որ իրենք հետևում են մեր եթերին, շատ ուշադիր լսում են եւ խնդրեց փոխանցել մեծ շնորհակալություն, որ հենց այս եթերին անդրադարձանք, խնդիրը տիպական էր, հաճախ հանդիպող, այնպես որ միայն ուրախ եմ։ Հարգելի ունկնդիրներ, զրուցեցինք ֆրանսիական հոգեվելուծական դպրոցի հոգեբան, մանկական հոգեբան, ինչպես նաև Նարինե Իսրայելյանի հետ, ձեզ հետ ես եմ Լուսիկ Քոչարյանս, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Շնորհակալություն Տիկին Իսրայելյան եւ ցտեսություն բոլորին։